Այս երես կյանքում ուրելոր գնաք, այս հաղորդումը դիտել չմոռանաք։ Կարտոֆիլի թանկացման արդյունքում, ժողովուրդ ջան, հարսանիքների ժամանակ ճուտն ու ֆրին երրորդ բլյուդից իջել են առաջի բլյուդ։ Նախկինների սյուրը Դյումայի հրացանակիր հերոսներից է։ Շնչակը տուրեկես ինչ ա եղես, որտեղից է գալի։ Նամակ էի բերում հրացանակիրների կապիտան Դետրևիլին, էլ ճանապարհին հարձակվեցին վրեց ու նամակը գողացան։ Չեմ հիշում, բայց քանի հոգով էին, ովքեր էին, չեմ հիշում, ոչ ոման չեմ հիշում։ Բայց մենակ հիշում եմ, որ մեջները ինչ-որ մի կին կար, բայց անունը չեմ հիշում։ Բայց ինչ-որ հիշում եմ, որ մեջը, գիտես, բան, ձի, ինչ-որ… Միլեդզի։ Միլեդզի, հա, ապրեց, հա, Միլեդզի։ Հասկացա։ Միլեդզի էր, բայց հասկանում ես, ինքը տենց Միլեդզիոտա, Ձիոտա, բայց դե Իձիոտա, չի հասկանում, որ Դարտանյանի հետ հանակ չեն անում։ Բայց Դարտանյանի հետ ինչ են անում։ Պամիդորով ծված եղ։ Радуемся на своем веку, красавице и куку, счастливому клинку. Пока-пока-пока, чивая перьями на шляпа, судьбе не расшибнем, мерси боку. Ներկաներից հյուրն է ֆուտբոլային տերմինատոր, ռմբարկու, Հայաստանի հավաքականի լեգենդար ֆուտբոլիստ Յուրա Մովսիսյան։ Յուր ջան, դու Հայաստանի ֆուտբոլային պատմության մեջ ամենաարագ գոլն ես արել։ Երևի։ Չէ, երևի։ Դայնի, հա, ճիշտ։ Ամենաարագ գոլն ես արել։ Ուզում եմ հասկանամ, ո՞նց եղավ այդ, որ մտարել է 90 րոպե խաղին կար, ի՞նչ եղավ, ասի տղեկ, ես արագ խփեմ արտենիկի եմ գնամ։ Հա, ես արագ շուտին գոլը խփեմ գնամ։ Ես ձեր լսելով դու պետք է իմանաս, քո որ գոլնա խփած։ Տարյանը շարժվում է առաջ դեպի Մովսիսյանը, Մովսիսյան։ Ով է, չգիտես։ Հանի բան է։ Հետաքրի մետ պատմություն պատմեմ, ես գոլից առաջ, առավոտ գիշերը որ կնել էի, խաղի օրը զարթնալ, երազում տեսել էի, որ գոլ եմ խպել։ Խաղը սկսվել, չսկսվել է 5 րոպե հետո գոլը խպեցի, իմ արև ես գիտեի դեռ երազում եմ, ուզում էի հասկանայի երազատ է չէ։ Այս ամենը կտեսնենք կիրակի օրը ժամը 21-ին Արմավիրահայ Խաթիկո ֆիլմը դիտելուց հուզվող հաղորդավար Ռաֆայել Երանուսյանի հետ։